Սուրուջ ճամբարը հարավարևելյան Թուրքիայում ամենանոր ու մեծ ճամբարն է, նախատեսված ավելի քան 60,000 մարդու համար։ Ըստ Ահմեդ Մուհամեդի, փախստականների մեծ մասը չի շտապում վերադառնալ Կոբանի։ Վերադառնալ Կոբանի անհնար է, դռներին ամրացված են մնացել դարանակալ պայթուցիկներ, որոնք դուրը բացելիս պայթում են։ Վտանգը դեռևս շատ մեծ է, մենք նաև այս պայթուցիկները մաքրելու արտասահմանյան օգնության կարիք ունենք։ Տեղական իշխանությունները նշել են, որ առնվազն 10 մարդ է սպանվել տան և կահույքի դռների վրա լարած պայթուցիկների պատճառով։ Մարդկանց մոտ տպավորություն է ստեղծել, որ քաղաքը վերաբնակեցման ենթակա չէ։ Ըստ Մուհամեդի, Կոբանիում զգացվում է պարենի, ջրի, դեղամիջոցների ու հիվանդանոցների զգալի պակաս։ Մինչ մեր գնալը պետք է վերականգնվի այն ամենը, ինչ անհրաժեշտ է ապրելու համար։ Թուրքական կառավարությունը կառուցել է տասնյակ ճամբարներ 1.5 միլիոն սիրիացի փախստականների համար։ Վերջերս էլ ժամանակավոր թույլտվություն է տվել աշխատելու Թուրքիայում, սակայն ցանկանում են, որ քրդերը վերադառնան։ Ըստ 70-ամյա Սաբահ Սալեհի, դա նաև փախստականների ցանկությունն է։ Եթե ամեն ինչ լավ ընթանա, իհարկե կցանկանայի վերադառնալ տուն, սակայն այնտեղ հիմա ոչինչ չկա, իսկ այստեղ մենք ապրուստ ունենք։ Կոբանի խորհրդի անդամ Ֆարիդատին ասում է, որ երիտասարդները ներգրավել են փողոցների մաքրման ու հացատների բացման գործում։ Նա հույս ունի, որ մի օր Կոբանի անկամ ավելի լավ կլինի։ Եթե անգամ այդքան էլ լավ չլինի, մենք ազատ ենք լինելու, դա է ամենակարևորը, մենք ունենալու ենք մեր ազատությունը և դա բավական է։ Նա ասաց, որ մարդիկ հիմա կարող են տեղափոխվել Կոբանի անվնաս մնացած հատվածը, որտեղից կարելի է սկսել քաղաքի վերակառուցումը ու հոգալ անվտանգության խնդիրները։ Տիգրան Մարտիրոսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։